միջավայրերում, տարբեր հանգամանքներում, պայմաններում հանդիպել ենք, ճանապարհ ենք անցել, ոտք ենք կտրել, շատ տարբեր ապրումներ ենք ունեցել, հուսախապություններ ենք տեսել, ուրախության ժամեր ենք ունեցել, երկար ու ձիգ գիշերն ենք միասին անցկացրել. Այդ բոլոր ժամանակներում որքան հնարավոր, այնքան էլ անհնարը մարդկանց այդ ուղղակիորեն տեսնելով, նաև սրտից սիրտ խոսակցություններ ունենալով, որովհետև քեզ միշտ թվում է, թե այդ ժամանակը կարճ է մնում։ Եվ սա այն ամենակարևոր առիթներից մեկն է, որ մենք նախաձեռնել ենք մեր շրջանները այցելելով, մեր ժողովրդին հանդիպելու, տեսնելու մի քանի պատճառով։ Առաջին, ինչպես ասեցի, նախ պարզ մարդկային հանդիպումնը, ձեր ձեռքը սեղմելու, ողջագրվելու և նաև ձեզանից թե քաջալերանքը ստանալու և թե քաջալերելու առումով։ Երկրորդը, այս շրջանը ոմանց համար կամ պայքարի ամբողջ բովանդակությունը կամ շարժը ոմանց համար տեսանելի է, ոմանց համար տեսանելի չէ։ Եվ հոգեբանական իմաստով էլ նաև հատկապես հոգևոր տիրույթում, մեր մտքերի, սրտերի, հոգիների, զգացումների տիրույթում շատ հաճախ են բոլոր քայքայիչ, շամշադինում կասեին դեստրուկտիվ քայքայիչ, ոչ կառուցող, ոչ բարեբեր, այսպես ասեմ, մտքերը ավելի հաճախ են խուժում մեր հոգիների ու սրտերի աշխարհը և նաև խաթարում են մեր մտածումները։ Դա շատ մեծ պայքարը, դա ավելի մեծ պայքարը, քան օրերով, ժամերով արևների տակ փողոցներում գտնվելը։ Դա շատ ավելի մեծ պայքարը, քան շոշափելի օրեն ուղղակի ինչ-որ գործողություններ ձեռնարկելը։ Այս փուլը մեզ համար պետք է լինի մեր մտքերի պատրաստության փուլը, մեր սրտերի պատրաստության փուլը, երբեք թույլ չտալու, որ բարիքի տեսքով չարիքը մուտ գործի մեր մտածողության մեջ։ Ինձ էլ է պատահում, անկեղծորեն ասած, կարող է առանձնության մեջ, երբ աղոթքի պակասություն եմ ունենում, և առանձնության մեջ եմ, ամբողջ վերլուծում եմ, նայում եմ, այն մեծ պահերն եմ զգում, արդյոք այս պահին բաց թողեցինք, բաց չթողեցինք, և այլն, և դրանք հոգեբանական կամ հոգևոր իմաստով մտքի աշխարհում էլ ճնշումներ են բերում։ Երբեմն մարդը հասնում է նրան, որ այդ ճնշումների պատճառով հայտնվում է անզորության դռան առջև, կարծում է, որ վերջացավ ամեն ինչ, իր համար, այսպես ասած, սահմանափակվեց, էլ հնարավորություն ու միջոց չկա, հազար ու մի միտք քեզ այդ վիճակից հանելու, ասով դե ինչ գործ ունես, լավ գնա ես ինչ բանով զբաղվի, թող ես ամեն ինչը, քո կյանքին նայի, տես ինչ լավ բաներ կան, աշխարհը տես, մարդիկ իրենց համար գնում են խրախճանքի, ես են անում, են անում, դու ինչ ես ընկել ես տառապանքների հովիտը, քեզ ու քեզ ինքդ քեզ չարչարում, բարի միտքը չէ դա, բայց տակը չարիքը, որպեսզի քեզ մարդուն ինձ հուսահատեցնի, և այն բուն ճանապարից, այն մեծ ճանապարից, այս սխրանքի ճանապարից դուրս տնի, դարձնելով սովորական գոյություն, որը պարզապես աշխարհ է եկել, ինչ-որ բան ապրելու, հետ ապրածն էլ այս կամ այն ձևով, կամ փչացնելու, կամ ստեղծելու և հեռանալու ես կյանքից, խոտի պես։ Եվ այդ միտքն է, որ հենց ես դադարների ժամանակ մեզ անընդհատ այցելում է։ Եվ մեր ցանկությունն է, որպեսզի այդ միտքը փարատելու, նաև իրար զորակցելու և միտքը փարատելու առաքելությունն ունենանք։ Ոչ միայն ինձնից եկող, ոչ միայն պայքարի շարժման, այսպես ասած, առաջնորդությունից եկող, այլ միմյանց միջև, միմյանց հետ, շատ հարցերի պատասխաններ միգուցե մենք չունենք, բայց մի հարցի պատասխան ունենք, մեր երկիրը վերականգնելն է, մեր պատիվը վերականգնելը, սա գերագույն հարցն է և գերագույն պատասխանն է։ Միջոցներն ու հնարավորություններն էլ թե մեր ձեռքում են, թե մեր տիրոջ առաջնորդության մեջ են։
առանց մարդու եւ երկնքի հանդիպման ոչ մի բան կյանքում տեղի չի ունենա կամ կփշրվի ամեն ինչ մարդը իր ջանքերով շատ բան կարող է անել բայց ի վերջո այդ օրդնությունը չունենա այդ շատ բան անելը դարձնելու արդյունք եւ աստված էլ առանց մարդու ոչ մի բան չի անում ինչպես մի առիթով ասել եմ առանց աստծո Մարդը չի կարող առանց մարդու աստված չի անի։ Հետևաբար այս երկուսը իրար հետ են գործել։ Իմ կյանքը այդպես է։ Իմ մտածումները, ապրումները, զգացումները, որևէ գործ անելը այդ համադաշնության մեջ եմ փորձել որ լինի։ Եվ առանց իր կամքի էլ չեմ տեսել, որ ես որևէ բանի ընդունակ եմ ընդհանրապես։ Եվ չեմ էլ վախեցել որևէ փորձությունից, ձախողությունից, որևէ կերպով չեմ վախեցել։ Նվազագույնը կարողացել եմ ասել, որ ես պարտվեցի, բայց փորձեցի ամբողջությամբ։ Բայց չփորձած արդեն վերջացած էի։ Եվ սա պիտի լինի մեր անելիքը, ոչ թե վախենալով, որ ի վերջո չես հասնելու, այլ հաստատ համոզում ունենալով, որ այդ քայլ բառնել ենք անում մեր բառարանների ժամանակավորապես, այդ մեր ընթացքը ի վերջո հաղթանակի ընթացքը։ Հաղթանակը պետք է տեսնենք, եւ ես տեսել եմ այդ հաղթանակը, տեսնում եմ այդ հաղթանակը, եւ այդ ճանապարհը եւ այդ ժամանակը շատ էլ հեռու չի։ Երրորդը խոսելու այն մասին, թե ինչի միջից ենք անցել, բոլորդ էլ տեսել եք, շատ կարճ, եւ ինչ ենք անելու, որը ավելի կարեւոր է։ Անշուշտ չուզեի, որ հրապարակային լիներ այս ամենը, հատկապես մեր շատ սիրելի լրատվականների լույսի ներքո, բայց այդուհանդերձ ընդհանուր գծերով կասեմ։ Ուրեմն ինչ ենք անցել, անցել ենք միասին կարեւոր մի շրջան, որը մենք Ես վերլուծություններով, մտածումներով, ապրումներով կոչել եմ արտնության շրջան։ Եթե շատ իսկապես ինքնակնադատությամբ էլ վերաբերվելով եմ ասում, եթե շատ առարկայորեն փորձենք ընդգծել, մինչև ասենք ապրիլի 19-ը, 20-ը, գրեթե մինչև մայիսի սկիզբները, դա ասեմ ապրիլ 18-19-ը, Մեր ժողովրդի մեջ կարծես թե ամբողջությամբ սպանված լիներ հավատքը իր ապագայի նկատմամբ։ Այո, մարդիկ կային, ովքեր եւ մեծ մասով, ովքեր մտածում են, որ այս իրավիճակը անտանելի է եւ անհանդուրժելի է։ Մարդիկ, ովքեր ամենօրյա ամեն ժամի տառապանքով են ապրում, լուծումները չտեսնելով մարդիկ ովքեր անընդհատ մտածում են թե սա ինչքան պետք է շարունակվի մեր կյանքում եւ այդ ամբողջ ժամանակահատվածում մենք անընդհատ խոսել ենք անտարբերների մասին խոսել ենք ժողովրդի տարբեր որակների մասին բայց այդ ապրիլ 18-19-ը ընդամենը 2-3 ամիս քանի 4 ամիս առաջ ասեմ Հանկարծ ու հանկարծ այս ողջ շրջանը դարձավ մարդկանց համար մեր ժողովրդի, չեմ ասի ամբողջ, բայց որոշակի, եթե չասեմ մեծ մասի համար, հույսի արթնացման, ճանապարհ գտնելու, կարծես այդ թմբիրից վեր կանգնելու, նվազագույնը հարցադրումներ անելու, սկսելու քննել, Այս շարժման պայքարի ձևերը, ճանապարհները, լուծումները քննարկել, խոսել դրա մասին, ոմանք բարի մտքով, ոմանք չար մտքով, այդուհանդերձ այդ արտնությունը տեղի է ունեցել։ Այդ արտնությունը տեղի է ունեցել թե հարցադրումների տեսքով, թե ներգրաված լինելու տեսքով, թե մասնակցային պատասխանատվություն ստանձնելու տեսքով։ Հետագայում նաև թե կալանքի անցնելու տեսքով, թե վիրավորումներ բազմատեսակ ու բազմապիսի վիրավորումներ ստանալու տեսքով,
թե այդ վախի մեջ անընդհատ խոսելու այդ վախի մասին խոսելու նաև։ Այսինքն բոլոր առումներով այս պայքարը շարժում է իր ծավալային իմաստով հասել է մտել է մեր տները։ Եվ 3 կամ 3 չի առաջի օրը Սուրբ Աննայի բակում ես մի դրվագի հենց այսօր մեր երեխեքի ներկայությունն էլ է դրա մասին խոսում, անկախ նրանից, որ մեր ընտանիքները ներգրաված են։ Բայց մանկապարտեզի երեխաները, երբ փողոցով շարքով քայլում են, եւ այդ տեսանյութը հուսամ որ կհրապարակվի, ես անպայման ամեն ինչ որ նկարողը մարդ, որը փողոցում տեսել է, ուղղակի տեսանյութ արել, ոչ մեկ չի դասավորել։ Եվ երեխաները այդ շարքով գնալուց ինչ են երգում։ Երգում են հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Երեխեք, մանկապարտեզի երեխաները փողոցում քայլում են, սովորական գնում են իրենց միջոցառումները անելու։ Եվ սա խոսում է հենց ճիշտ դրա մասին է խոսում։ Այս պայքարի եւ շարժման էության մասին է խոսում։ Եվ ինչքան էլ տարբեր հարցախույզներ, տարբեր բովանդակային կամ տեսանելի իմաստով մեզ տվյալներ ներկայացնեն քանակական, այդուհանդերձ իրենք ցույց են տալիս մի պատկեր, որտեղ այսօր մեր բնակչության, մեր ժողովրդի շուրջ 38%-ը, ներգրաված են կամ համակրում են կամ պատրաստ են այս պայքարի միջոցով իր կյանքը վերականգնել։ Սա ամենակարևոր ցուցանիշն է։ Ուրեմն մեր, այսպես ասած, արդեն պարոն Դանելյանը ասեց, այսպես ասած, շարժման պայքարի այդ արտնացման փուլի եզրագիծը դարձավ հունիսի 12-ը։ Անկախ նրանից իշխանական մունետիկները ինչ ձևակերպումներ կտան, ինչ ստեր կպատմեն, ինչ ստախոսություններ կխոսեն, իրենց բնույթին ու բովանդակությունը շատ հարմար, այդ վախկոտների տիրույթում ինչ կխոսեն, հունիսի 12-ը մնալու են սև բիծը, որը վերջնական ուղղակի կետներ հստակորեն տեսնելու այս դահիճի և դահիճների ուղղակի թաքնված դեմքը։ Այո, մեր ուղղակիորեն ջանքերով իրենց ուզածը չեղավ, և ոչ միայն իրենց ուզածը, այլև են կողքից, տակից, վրայից, շահառուների ուզածը չեղավ ուղղակի քաղաքական արկածախնդիրների, պատեհապաշտների, երեսպաշտների ուզածնել չեղավ։ Եթե այդ ընթացքը գնար այն սցենարով, որ իրենք ուզում էին, գնար Բախման, Արյունի և այլն, մնացած այն սցենարները, որոնք գծել էին, շատ հեշտությամբ և դյուրությամբ կիրականացնեին։ Մանրամասների մասին չասեմ։ Այսքանը այսքանը բավարարը, եթե կլսեն եզրակացությունները անելու իմաստը։ Եվ մենք ուղղակի կանգնեցրել ենք թե արյունահեղությունը, որ ամենակարևորն է մեզ համար, այդ պատասխանատվությունը ստանձնելու, լայն իմաստով արյունահեղությունը, այլապես այդ ռումբերը և այլն, մեր տղաները, մեր եսային մինչև այսօր իր կտրված ձեռքով այդ ամբողջ անարգանքի խորհուրդն է, խորհրդանիշն է դարձել անպատվության, որ կարող են այն իշխանությունը, ով որ ասում էր, հշալարը պիտի ժանգոտի, ջրցանը պիտի ծաղիկ ջրի, ռումբեր այլևս չեն լինելու, այդ ոստիկանությունը սխալը արել, որ ռումբերը գործացել, այսօր ասում են, ճիշտ արել, հա ի՞նչ, հա մեր իշխանությունը, հա մեր փողը, ի՞նչ կապ ունի, թե քանի հոգի կզոհվի, ի՞նչ կապ ունի, դրանք ոստիկան կլինեն, քաղաքացիական կլինեն, կապ չունի, կարևորը իրենց արյունն է, և այդ արյունի վրա մեր փողը և մեր պաշտոնը։
Ընդ որում այդ փողնել գոյանը մեծ մասով։ Հենց այդ մարդկանց միջոցներից, ձեր միջոցներից։ Էլ մնացածի մասին չեմ ասում։ Եվ այս 12-ը դրա համար այդ մտորումների տերիկն է։ Ինձ համար շատ կարևոր են վերլուծելը, մտորելը, խորհրդածելը, հասկանալը, թե մենք ընդհանրապես բոլոր դեպքերում, բայց ի մասնավորի այս դեպքում, որովհետև այո, մեր հաղթանակի ճանապարհը ուղիղ, շատ ուղիղ, բայց հասկանալի է, որ այդ խշերի միջով դի հանցնենք։ Ուրեմն հունիս 12-ը ջրբաժանը մեր նոր մտքի, մտածումների, ձևակերպումների, տարբեր ուղություններով թիրախների, հասկանալու համար, թե որտեղ ենք մենք ուժեղ, որտեղ ենք տկար, ինչպես կարող ենք մեր ուժեղ կողմերը էլ ավելի ուժեղացնել, տկար կողմերը ինչպես կարող ենք ուժեղացնել, ինչ միջոցներով, ինչ հնարավորություններով։ Ժողովուրդ ջան, ես զարմացած եմ ուղղակի, անկեղծ ասում եմ ձեզ, որ այս ընթացքում անկախ նորից եմ ասում, այն իշխանական ահռելի հակակարողջության, ամենակեղտոտ, ամենաստորին աստիճանի կարողջության, բոլոր ուղություններով, անխնա և հակառակ է բոլորին, այս ընթացքում այն ինչ որ մենք չենք տեսել, կամ դուք չեք տեսնում, կամ մեծ մասով չեն տեսել, այնքան հետաքրքիր գործընթացներ են զարգանում, այնքան հետաքրքիր ու շատ, այսպես ասած, ներդրումով մարդիկ են գալիս, որոնց ես չէի էլ տեսել։ Մարդիկ, որ չէի էլ ակնկալի, որ ես պայքարի մեջ կարող են լինել։ Մարդիկ, որոնք միգուցե մեկ անգամ էլ հրապարակում չեն եղել։ Մարդիկ, թե այս մեր շարժման պայքարի էությունը ինչ է, ինչ է բերելու մեր երկրին, ինչ է սպասում այս պայքարի, և շատ, ոչ թե մեկը, երկուսը, շատ, ամեն օրվա, առավոտից գիշեր, որը չափազանց անհրաժեշտ ու կարևոր է, որի արդյունքները մենք կտեսնենք, թե իրավական դաշտից մարդիկ, թե գործարար դաշտից մարդիկ, թե տարբեր շերտերից մարդիկ, Սփյուռքից, հենց այսօր առավոտյան, մինչև այստեղ գալը, մի քանի օր առաջ շատ այդպես ազդեցիկ մարդիկ, Սփյուռքից, որ չէի սպասել այդ մարդկանցից, որևէ խոսք, ոչ կուսակցական են, ոչ քաղաքական գործիչներ են, որ ասես այդպես մղված են և այլն, դե կառույցների մեջ են, բացարձակ։ Եվ մեր ճիշտ հունավորելու կազմակերպչական և ճիշտ սահմանները դնելու իմաստով, մենք շատ հետաքրքիր ու շատ շուտ էլ ես կարծում եմ կհասնենք նրան, որը կոչվում է չարիքի ոչնչացում և բարիքի հաղթանակ։ Հատուկ կերպով են ուզում եմ գծել մեր երիտասարդներին։ 30 հոգեանոց խորհրդակցական հանդիպում ենք ունեցել մեր այս պայքարի մեջ գտնվող երիտասարդների հետ։ Նրանք մի մասը մեր կուսակցությունների երիտասարդական թևի ներկայացուցիչներն են եղել, մի մեծ մասը ուսանողական, ուրեմն միությունների ներկայացուցիչներն են եղել, մի բավականին մեծ մասն էլ ուղղակի պայքարի այս շարժման մեջ գտնվում երիտասարդ։ Այդ երանդը, որ ես տեսել եմ, և այդ պատրաստակամությունը շատ հաճախ մեծերից ավել է, այդ խենթ ու խելառ վիճակը, որ տեսել եմ, այդ ամբողջ վառվող, կրակ, տեսիլքներ ունեցող, ձգտում ունեցող, ամեն ինչի պատրաստ, հենց մտքերով, գաղապարներով, ես ուղղակի այլ բան չեմ տեսնում, քան
մեր սահմանած ծրագրի նպատակ դիտմամբ չեմ ասում, որ դա մեր նպատակը երկիր վերականգնելն է։ Ժամանակավոր ծրագրի մասին եմ ասում ես, այդ ծրագրի վերջնարդյունքին հասնելը։ Եվ հիմա հենց կոնկրետ հիմա երկու գործնական առաջարկ ունեմ։ Նախ տեսնում եմ այստեղ պատանիներ, երիտասարդներ, դիխնդրեմ, որ անցյալ անգամ արագացությունում ցանկ ունեինք պատրաստած մոտենա մեր մեր լիդային կմոտենանք, լավ։ Սվետային չեմ տեսնում, ինձ իրեն եմ փնտրում։ Դուրս եկավ։ Սվետային մի րոպե կանչեք, կհրավիրեք ներս։ Մի օր մեկին ասեցի, ձեզ ասեցին չկանչում, ասեց ինքը ինձ չի կարող կանչել։ Ալագույնը կարող է հրավիրել, նա ներեցին։ Կհրավիրեք։ Եվ իջայրեց ուրիշ բաներ պտի ասեմ, ուրեմն այդ մտքի իմաստով մի քիչ փոխեմ։ Մենք վարագավանքի տոնն էինք կազմակերպում, շատ մեծ Սուրբ Խաչի տոննը, Վարագա Սուրբ Խաչի միջայլոց, հենց այդ օրն էլ մեր պատերազմը սկսեց սեպտեմբերի 27-ին, և ես խորհուրդ եմ տեսել դրա մեջ, այն ժամանակ հենց այդ պահին աղոթքս էր ասելու, որ Տեր Աստված, մեզ չամաչեցնես այս պատերազմը, ամբողջ աղոթքս էր խնդրելով, ասելով, որ չամաչեցնես մեզ։ Նորայրը Խաչատրյան, որ շատ ներգրաված հրաշալի մարդ էր, մեր ընկերը, խոսում ենք, արդեն անցել էր, վերլուծում ենք, ինչ ենք բաց թողել, ինչ ենք սխալ արել, ինչ ենք արել, ես ասացի, Նորայր, արի ավելի շատ խոսենք ես թերացումների, սխալների մասին, ասաց չէ, սրբազան, թերացումը սխալ չի, արի մեր միտքը այսպես դասավորենք, ինչպես, արի խոսենք եղած կետերի բարելավումների մասին, ոչ թե թերացումների ու սխալների, այլ թե ինչպես բարելավենք։ Շատ հիմա մենք էլ խոսենք բարելավումների մասին, մտքի ունենալու, որ սխալները թերացումներն են։ Սվետա ջան, դիխնդրեմ, որ այստեղ մեր շարքերում երիտասարդներ կան։ Այն արագացությունը, որ արձանագրել էի, այս գեղեցկուն տեսնում եք երիտասարդներ։ Ուրեմն, Սվետան ասում է, որ կխնդրենք ձեզ, որպեսի դուրս գալուց, գնանք իրեն նախ բարև տակ, ձեր անունները ասեք, հետո էլ արձանագրեք ձեր տվյալները, եղավ շատ կարևոր է, հիմիտ բոլորը չգնաք ասեք, մա մենք երիտասարդ չեն, երիտասարդ եք բոլորը։ Բայց դե մի քիչ տարիքային բանն է, ժամանակահատվածն էլ իմտի ունենը։ Երկրորդ, ուրեմն, ինչ է մեր նախատեսումը, երկրորդ իմաստով, մենք բոլոր տեղերում, արդեն պարոն Դանելյանը ասաց, իր պատասխանատուններով այդ կորիզները պիտի կազմենք, այլևս չպիտի լինի ցանկությունների վրա, ընկերական հարաբերություններով հարցեր լուծելու վրա, տարբեր տեղերում տարբեր ինչ-որ բաներ անելու վրա, պետք է կոնկրետ ժամով, գործողությունով, գործունեությամբ կապվածություն լինի։ Մենք համակարգով խորհուրդ ենք ստեղծել, հիմա նաև որոշակիորեն մարզային պատասխանատուների ցանկը կանենք, ամեն մարզում կիմանան, թե ով է իրենց պատասխանատուն և ով է իրենց հետ գործելու։ Տեղում էլ խնդրանքս է, որ ոչ միայն կուսակցական ակտիվի ներկայացուցիչներ, այլև ընդհանրապես մեր հայրենակիցներ, քաղաքացիներ, գիտեմ, որ որոշակի դժվարություններ են դրանք հարուցում, բայց այս պահին ամեն ինչը մի կողմ պիտի լինի, ամեն բան մի կողմ պիտի լինի մեզ համար, պիտի լինի հայրենակիցը, կկրվենք ինչքան կուզենք, բայց հիմա
ինչպես ասում են մի մեկ այլ ժողովուրդ, ասում են հավաքենք դնենք սեղանին, հետո կբաժանենք։ Բայց հիմա հավաքելու ժամանակն է, բաժանելու ժամանակն է դա։ Պաշտոնների մասին չեմ ասում, այն օրը մեկը բան արել, միջնորդավորված մարդ է ուղարկել, մեկին նշանակեմ Սփյուռքի նախարար։ Խելար։ Համե։ Մենք ասում ենք չակնկալիք, իրենք ասում են երևի այդ մեկը չկա, Սփյուռքի նախարարությունը չակնկալիքների մեջ չկա։ Ուրեմն դա ինչ է ասում։ Այդ կազմակերպչական բջիջները, կորիզները, կենտրոնները պետք է ստեղծենք։ Յուրաքանչյուր մարզում, հիմա ես թիվը չեմ ուզում ասել, բայց այդ ու անդերց որոշակի խորհուրդներ պետք է լինեն, որոնք իրենք էլ իրենց հետ կապվածություն կունենան, այդ ավելի մանրամասն կբացատրվի բոլոր նրանց, ովքեր որոշակի պատասխան, օրինակ Հրազդանի շրջանից կարող են 3, 4, 5 հոգի լինել, հաջորդ Չարենցավանում շրջանից նորից նույն թվով, Աբովյանում նորից նույն թվով, չորրորդը ո՞րն է այստեղ, Եղվարդում նորից նույն թվով, եւ հետո գյուղերի մեջ մարդիկ, 1 հոգի, 2 հոգի, քանի հոգի որ կան, սրանք ուղի եթերներ են։ Ուրեմն ոչինչ, լավ, թող իմանա։ Մենակ այդպես լինում, մնացած տեղերում չէ։ Ուրեմն ես մեր լրագրողները շատ լավն են, մի հատ իրենց ողջում եք, ծափարեք, հրաշքներ։ Ուրեմն ինչ էի ասում, մեր այդ կազմակերպչական ամբողջ ճանապարհը, ես մեր լրագրողները շատ լավն են, մի հատ իրենց ողջում եք, ծափարեք, հրաշքներ։ Ուրեմն ինչ էի ասում, մեր այդ կազմակերպչական ամբողջ ճանապարհը պետք է անցնենք։ Ինքը դիտիչ դժվար ու բարդ է, բայց իրականանալի է, անիրականանալի չի, կարևոր մեր միտքը ինչ է ուզում եւ մեր ուղղությունը ինչ է ուզում։ Եվ մենք, քանի որ գտնվում ենք այսպես բաց ռեժիմի մեջ, մենք մինչև որոշակի շրջան կիմանանք այդ մասին անպայման, նախաձեռնել ենք առաջին մեր հատկապես մարզային այսպես ներկայացուցիչների եւ այլն հանդիպումը ունենալ, կասեն որնել ժամանակ կիմանա, շատ կարևոր վայրում, եւ հետո արդեն այն պլանավորումը, որ տեղի է ունեցել, այդ տեղի է ունենում, դրանք կյանքի կոչեր։ Եվ սա լինելու է մեր ճանապարհը, այդ ճանապարհից նահանջ չկա, բացարձակ նահանջ չկա, նահանջ նշանակում է հայտնվել թշնամու գրկում, նահանջ նշանակում է մեր պետությունը ուղղակիորեն տեսնել վերջնական ձախողման և տապալման մեջ, նահանջ նշանակում է արտագաղթել, նահանջ նշանակում է թողնել գնալ գլուխդ կախ ինչ-որ տեղում ապրել, նահանջ նշանակում է այդ անպատվության մեջ շարունակել գոյություն ունենալ, քարշ տալ, նահանջ նշանակում է երբեք ուրախություն չունենալ ներսին, նահանջ նշանակում է լքել ինչ ունես, չունես, սրբավայր ունես, գերեզման ունես, ինքնություն ունես, ամեն ինչ, և չի կարող մեզ համար նահանջ ունենալ, չի կարող ունենալ, Շահան Շահումուրի պես չենք ասել նահանջ առանց երկի, մենք նահանջի ժողովուրդ ենք դարձել, ամեն ինչից նահանջել, բայց դիգա չէ մի ժամանակ, որ մենք էլ դիկանգնեցնենք այդ ընթացքը, կորուստների և նահանջների ընթացքը դիկանգնեցնենք, մեզ անընդհատ ասում ենք ուժ չունենք, ուժ չունենք, ուժ չունենք, անզոր ենք, ո՞նց ենք անզոր, ինչպես ենք անզոր, էլ չեմ վերցնում մեծ պատմությունը մեր ասելու, դե որ անզոր ենք, ինչպես ենք հասել այսօրվա, մեր փոքրիկ պատմությունը կարող ենք վերցնել, մեր ամեն օրվա պատմությունները կարող ենք վերցնել, այդ ինչպես է լինում, որ տարբեր երկրներում կարողանում ենք այդ մեր անզորությունը դարձնել ամենազորավորը, բայց մեր երկրում չէ, ինչպես է լինում, որ այսքան մեծ ներուժ ունեցող, սեր ունեցող, նվիրում ունեցող մարդիկ, անհատներ, խմբեր
համայնական իմաստով ազգ, ժողովուրդ, իր ներքին ուժականությամբ, ստեղծելու կարողությամբ գոյություն ունի և նաև մյուս կողմից այսքան անզորության, թշվառության պատկեր է մեզ փոխանցվում։ Ինչպես է լինում, որ մենք որպես մեծ ձեռբերումներով ու ապրումներով ազգ ժողովուրդ այսպիսի ղեկավարություն ենք ունենում։ Արդեն նահանջը շատ մեծ նահանջ է, և մենք էլ տեղ չունենք հետ գնալ, ոչ էլ կորստական լինել։ Հենց այս պայքարի բովանդակությունը դրա մասն է։ Երկրորդ բանը պիտի ասեմ, որ ամենակարևորն է, ես բաժանել եմ, ասել եմ, մեր այս պայքարը, շարժումը երեք շերտով է։ Իր էությամբ ու բովանդակությամբ նա չի կարող այլ լինել, քան հոգևոր բարոյական հիմքը։ Երկրորդ իր ազգային ազատագրական բնույթն է, ազգային արժեքները վերականգնելու իմաստով և ազատագրությունը չարիքից ազատվելու, մեր բոլոր մեղքերից ազատվելու, ազատագրվելու բոլոր իմաստները որպես մարդ ապրելու այդ կաշկանդումներից ու կապանքներից։ Եվ երրորդ իր քաղաքական լուծումներն են, անխուսափելի են դրա։ Հետևաբար դա մեծ մասով քաղաքական դաշտի պատասխանատուներին է մնալու։ Մեր բոլորի զորակցությամբ ու աջակցությամբ լինելու դա։ Բայց թե լուծումի, թե խոսույթի, թե գործունեության իմաստով այդ տիրույթում է մնալու, ոչ ավելի։ Իմ առաքելությունը մեկ թիրախ է։ Մեկ թիրախ։ Այն վիշապը, Սատանան, որ նստել է մեր ջրերի վրա, և այդ ջրերը խմելով ցամաքեցնում է մեր կյանքի աղբյուրը, մեր կյանքը ընդհանրապես։ Այո, սա չարի դեմ պայքարը, հանուն բարու հաղթանակի։ Սա ոչ միայն ստի դեմ պայքարը, այլ մարմնացած ների դեմ պայքարը, մարմնացած, իր բոլոր գործողություններով հանդերձ, իր աստղագուշակների, գուշակների, թուղթուկիր անողների տուն հրավիրելով հանդերձ, իր սատանայական բոլոր գործողություններով հանդերձ, այն, որ ամբողջ մեր կյանքում տեսնում ենք հղի կնոջ սպանելով հանդերձ, ազատ գյուղում տասնյակներով, տասնյակով, 15 հոգի մեր երիտասարդ զինվորներին, մեր հերոս տղերքին այրելով հանդերձ, որտեղ որ այս մարդիկ գնացել են, դրան հետևել է աղետը, ուր որ մտել են, մարդկանց հետ խոսել են, հետևել է աղետը, որոշները արձանագրված տեսանելի, որոշները անտեսանելի։ Մենք այլ տեղեկություններ էլ ունենք, որի մասին ժամանակ ընթացքին ես կասեմ ձեզ, թե ինչպիսի աղետ է գործում զուտ ձայնը լսելով ես մարդում, չի կարող ուրիշ ձև ունենք, կառուցվածք էլ չեմ ասում, այնտեղ ոչ մարդու, ոչ տղամարդու կառուցված կա, սկսած երեսից, վերջացրած ատլետիկ կազմվածքը, չի կարող դա նորմալ լինել։ Եվ այո, հեքիաթի մեջ կախարդը ցախավելով է գորգով է ճամփորդում, իրականության մեջ հեծանիվով է ճամփորդում։ Հիմա հեծանիվ մեկ է կարդարեցնում, հիմա անգել է գյուղեկյուղ մանը կարիս։ Հա ծախավելները գողացել են, դրա համար է ծանրով ճամփորդում։ 60,000? 60,000 է պարոն Դանիելյան, ասենք 60,000 ծախավել է անհայտացել, երևի վերցրել են, որ չճամփորդի օդերը։ Հեծանիվ է մնացել, կեց է հեծանիվ ասում։ Աշխարը բախվում են իրար, մեր թշնամի պետությունները ամեն օր մի լուծում են գտնում իրենց կյանքի զարգացման, մեզ վրա ճնշում պահանեցնել իր իմաստով, սա և սրանք, եթե չարիք չեն, բա ինչ են, քննարկում են կամ սխրանք են համարում հայոց պատմությունը հակադրելու Հայաստանի պատմության։ Այն
Մարդիկ գնում են Չինաստան, չգիտեմ որտեղ, աշխարհի որանքին, ինչ համաձայնագրեր են ստորագրում, ինչ անվտանգային խնդիրներ են լուծում, սրանք ինչ են անում. Զբաղված են մարդկանց ռեպրեսիաների ենթարկելով, մեր ինքնության մասին խոսելով, եկեղեցին անարգելով, քամարական վերաբերմունք ունենալով բոլոր են արժանապատիվ մարդկանց ու քաղաքացիների նկատմամբ, որոնք ուզում են, որ իրենց կյանքը պատվով լինի։ Երկրորդ, մեզ անընդհատ ասում են, որ մենք ծրագրի մասին խոսենք, ծրագրի։ Այո, մեր ծրագրի շատ պարզ է, շատ պարզ է մեր ծրագրի ժողովուրդ։ Երեք կետից բաղկացած այս փոփոխության շրջանի մասին եմ ես խոսում։ Ծրագիրը մեր ծրագրի, շատ պարզ, հասանելի և տեսանելի օրակարգը դա։ Մենք խոսել ենք հաշտության մասին, այո պետք է ձևավորվի հաշտության կառավարություն, անխուսափելի է դա։ Մեր երկիրը չի դիմանում այս թշնամանքին ու ատելությանը, մենք ուղղակի չենք կարող ապրել։ Այդ էլ չարիքի գործիքներից մեկը սերմերը ներդնելու մարդկանց բաժանելու չէ։ Սուրգիտն ասում է, իր մեջ պառակտված թակավորությունը չի կարող երկար ապրել, սատանայից է դա։ Ուղղակիորեն ասում է, սատանայից է իր մեջ պառակտված թակավորությունը։ Հետևաբար մեր նպատակը ծրագիր է, հաշտության օրակարգն է, լայն իմաստով վերստին եմ կրկնում, ոչ առանց արդարադատության, արդարության և ճշմարտության։ Չի կարող լինել հաշտություն առանց արդարության և ճշմարտության։ Չի կարող լինել։ Եվ երկրորդը դա ներքին կյանքն է։ Երկրորդը աշխարհի հետ հարաբերությունը, ոչ այսպես ցակուցելի, պատահական, միտեղ լավը, միտեղ վատը, մի օր մի բան, հաջորդ օր մի բան, կամ նույն օրվա մեջ երկու տարբեր բաներ։ Վերացնելու մեր կյանքից աշխարհի հետ հարաբերվելը հակամենի քաղաքականության, հակառակը փորձել էլ ավելի ջանք դնել, նոր բարեկամներ, նոր դաշնակիցներ գտնելու, ներգրավելու մեր կյանքը, վստահելի ընկեր դառնալու, գործընկեր դառնալու, և այդ ճանապարհով փորձել գոնե կանգնեցնել այսօրվա կորուստների ընթացքը, որոնք շարունակական են։ Եվ երրորդը, այո, առանց հավակնությունների այդ կառավարությունը պետք է պատրաստի, և բայց մեծ նախապատրաստական աշխատանք անելու, քաղաքական դաշտը կարգավորելու, ովքեր չեն ընդունել այդ օրենքներն ու կանոնները դուրս կմնան ընդհանրապես, քաղաքական դաշտը կոնսոլիդացնելով, կանոնավորելով, խելքի բերելով, ցույց տալու, որ այո, ես օրենքով հավատում եմ, ոչ թե հավատում եմ, դա հիմա բառերն եմ սովոր, քաղաքագիտական պարզ ճշմարտությունը, պետությունը, պետականությունը առանց կուսակցական համակարգի գործողությունների, քաղաքական կուսակցությունների գործունեության չի կարող կայացած լինել։ Մենք հավանենք, չհավանենք, դա բոլոր աշխարհի բոլոր երկրներում նույնն է, անկախ նրանից մենք ինչ ենք հավանում, ինչ չենք հավանում։ Ի վերջո, երկիրը առաջնորդում է գաղափարներով, տեսիլքներով, ծրագրերով, ոչ այսպես օդի մեջ, ոչ այսպես ասելու, որ մենք ունենալու ենք Անջատում հանուն փրկության ծրագիր Արցախի ինքնորոշման համար, ունենալու ենք Շուշիի հադրութի դեօկուպացիա, գնալ լրիվ հակառակ բաներ անել։ Ոչ միայն հակառակ, այլ բառը չեմ գտնում ասելու մեջ, դիտմամբ ուրիշ բան անել, խոսել տարբեր ծրագրերի գաղափարների մասին, գնալ լրիվ ուրիշ բան անել, դիտմամբ։ Եվ այո, պետությունը կառուցում է հենց այդպես, հիմնական իմաստով, հետևաբար այդ քաղաքական դաշտը շատ կարգավորվի, խայտաբղե, նույն գաղափարով հազարատ կուսակցություն, նույն գաղափարաբանության տասնյակ կազմակերպություններ, ինչի համար են ես բոլորը։ Ես բոլոր ամբողջական հարգանքով եմ ասում, բայց չի նպաստում, չէ՞ մեր կյանքի պետականության կառուցման շինարարության գործը։
Հետևաբար այդ կառավարության անելիքը երրորդ պիտի լինի այս ամբողջ ընթացքը անցնելով առանց որևէ հավակության մասնակցելու առաջիկա ընտրություններին, այլ լինելու երաշխավորը աթար թափանցիկ ազատ ընտրություններ վրա և գիծը քաշելու ամբողջության և նոր կյանքի սկիզբը դնելու մեր պետականության պատմության մեջ։ Սա պիտի լինի բոլորիս ջանքը, տուն կառուցելու բոլորիս ներգրավվածությունը, պատասխանատվությունը, ամեն մարդ իզգա, որ ինքն է պատասխանատու, նաև և հատկապես, որ ինքը բերման ենթարկվելու պարզապես մի գոյություն չի, կամ այս կամ այն ձևով շարժվելու գոյություն չի, այլ ինքը մասնակիցը պետություն կառուցելու գործը։ Իսկ այն մնացած մանրամասնությունները, անվտանգային խնդիրները ամենաառաջին հերթին, և դրանք պարունակում են թե պետության կյանքի ֆիզիկական գոյության անվտանգությունը, շատ հեշտ է դրանք իրականացնել ժողովուրդ, շատ հեշտ է, դա պահանջում է ջանք, հմտություն, կարողություն, ներգրավվածություն և անմնացորդ աշխատանք, ուրիշ բան չի պահանջում, ֆիզիկական անվտանգության խնդիրները, բարենային անվտանգության խնդիրները, հոգևոր անվտանգության խնդիրները, մարդկանց պաշտպանվածության խնդիրները, այս ամբողջ տեխնոլոգիական, տեղեկատվական, տեխնոլոգիական դաշտում լրիվ անպաշտպան գտնվելու, ընտանիքը տենք մտնում, տունը տենք մտնում, ամեն իմաստով դու չուզես էլ ինքը մտնում է տունը, չուզես էլ, այդ ինֆորմացիան, տեղեկատվությունը գալիս է քեզ, անկախ փոցանկությունից, մարդը դու պաշտպանված լինի բոլոր առումներով, որպեսզի կարողանա խաղաղ մտքով արարել, ստեղծագործել։ Մյուս մանրամասները չեմ ասում, մենք կհրապարակենք բոլոր թեզիսները, բոլոր գաղափարները, ուղղակիորեն որ այլևս ոչ ոք չարտի, բա հետո ինչ է լինելու, հետո դա է լինելու, հետո լինելու է հոգևոր Հայաստանի հաղթանակը, այս թազա Հայաստանի դեմ։ Այս կարող ապատեմ, եթե հարցերս լույսերս կխնդրեմ անջատը գիրը, եթե կարել է լույսերը անջատել, բամ ջահերը չէ լուսարձակներ։ Հարցումներ։ Այո, մեր արցախցիների խնդիրները, ինձ անցյալ օրը մեր սիրելի ներկայացուցիչները Արցախի մի ամբողջական փաթեթ են տվել, միայն կարդալը դա ուղղակի անհավատալի է, միայն դա կարդալը, էլ չեմ ասում են բուն արդեն մարդկանց ֆիզիկական կյանքում տեղի ունեցող իրադարձություններն ու խնդիրները, որոնք այդտեղ արձանագրված են զուտ գրավով, բա իրականում ինչ է տեղի ունենում, վստահ որ մարդիկ փորձել են ամփոփելով արձանագրել, անձնական տվյալները, դեպքերը, իրադարձությունները, խնդիրները ամբողջությամ, սկսած հենց անձնագրի հարցից մինչև ամենա տարբեր սոցիալական հարցերը, սկսած հոգեբանական ընդունելությունից մինչև պարզ կենցաղային հարցերը, մենք այսպիսի երկիր չենք ուզում ունենալ, պիտի դառնանք մենք բոլորի տունը, մարդը պիտի ձգտի ուղղակիորեն ժամ առաջ գտնվելու ապրելու մեր այրենիքում, իր համար պիտի օդի ու ջրի պես լինի դա, խեղտվի այդ պակասից ուղղակի, որ չի գտնվում այստեղ, և այդպիսին պիտի դառնանք մենք, էլ եմ ասում 24 ժամ աշխատելով, նույնիսկ անցյալ օրը ասում էի, ոչ թե օրը պիտի մեզ համար լինի 24 ժամ, այլ պիտի լինի 48 ժամ, մենք տարին պիտի ունենանք ոչ թե 365 օր, այլ 750 օր, մեր տարին այդպես պիտի լինի, մեր նոր տարին 750 օր հետո պիտի լինի, ոչ թե 365 օր հետո, այդ կտրվածքով, այդ ծավալով պիտի աշխատենք, ամբողջը, այն պարապ մարդիկ, փողոցներում և այլն,
բոլորը պիտի լծվեն այդ գործին։ Ամեն մեկ իր խնդիրն ունի, իր պատճառաբանությունը, բացատրությունը, այո, դրանք լինում են, որովհետև պետությունը ծրագիր, օրակարգ ու նպատակ չունի։ Մարդը դրա համար էլ ինքը իր պատճառաբանություններով ապրում։ Իսկ եթե մտնոլորտը ստեղծեցի, հնարավորությունը, օրակարգը, գնալու ճանապարհ ու նպատակը դրեցի, վստահաբար բոլորը ներգրավելու են։ Շատ վստահաբար։ Այսքանով ամփոփ եմ եւ մի բան եմ խնդրում, որ դարձրել եք դուք։ Ես մի քանի առիթով ասում եմ, այս պայքարը ինձ համար ոչ թե անձնական խնդիրներ լուծելու պայքարը, բայց անձնական պայքարը։ Անձնականը այն չքնած գիշերների համար, այն տարապանքի համար, այս մամիկի մեր, դիկենք քնարիկ մայրիկի տարապանքի համար, այն երեխեքի ուղակի օրեն անհասկանալի ապագայի համար, ներկայի համար, էլ ուր մնաց ապագա, այն կորուսների համար, որ մենք ունեցել ենք, այն մեր ընկերների ու զավակների, հայրերի, եղբայրների համար, որոնք ընդամենը մի քանի տարի կամ մի քանի ամիս առաջ մեզ հետ էին, որոնց գնում ենք այցելելու շիրիմներին ու չենք իմանում որտեղ նայենք, որ այդ ապրումները ու զգացումները հետ չգա։ Այդպիսով է անձնական։ Եվ ոչ մի շահ չկա մեջը, ոչ մի, բացի հայրենիք պատիվ ունենալը։ Եվ իմ հորդորն ու խնդրանքն է եղել բոլորին, որ բոլորը այս պայքարը դարձնեն անձնական, ինչպես գործ փնտրելն է, ինչպես աշխատելն է, ինչպես հաց ուտելն է, ինչպես դպրոց գնալն է, ինչպես բարև տալն է միմյանց, այդպիսի անձնական դառնա, ոչ թե որևէ կերպով մաս դառնա, այլ իրենը լինի, ինքնը, իրնը, էության, բովանդակության, մարմնով, ամեն ինչով։ Ինձ համար այդպես է։ Եվ վստահ եմ, որ ձեզ համար էլ այդպես։ Եվ ես անձնապես ոչ մի կասկած չունեմ։ Այո, ճանապարհները տարբեր են ու դժվար են, բայց անլուծելի չեն։ Չկա մի բան աշխարհում, որ անլուծելի լինի։ Եվ Սուրբ Գիրքը մեզ փոխանցում է ասելով, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է լինել մեզ հակառակ։ Ոչ մի բան չի կարող լինել, ոչ մի բան, ոչ հուր, ոչ սուր, ոչ ջուր, ոչ կրակ, ոչ երկինք, ոչ երկիր, ոչ ոք, ոչ իշխանություն, ոչ մի բան, չկա մի բան, որ հետ կպահի մարդուն, չկա։ Եվ հետևաբար ես վերջին ասածից վրա ամփոփ եմ, եթե հարցեր ունեք, շատ սիրով անձնականացրեք ձեզ համար, ժողովուրդ ջան, մարդիկ կան, որոնց համար շաբաթ կիրակի արձակուրդային վիճակը մեր պայքարը, այդ էլ լավ բան չեմ ասում, էլի անձնական է, որովհետև արձակուրդ գնալն էլ անձնականին է, անձնական չէ, ուրեմն դա է, բայց ուզում եմ ասել, որ մեր ոչ թե մտքերի բա ինչ կլինի, մի առիթով եմ ասել, մի մտածեք հնարավոր է թե չէ, մտածեք անհրաժեշտ է թե ոչ, հնարավորը կամ ոչը այդ հավիտենական հարցը, կարող է չգտնես էլ լուծումը, բայց անհրաժեշտ է թե ոչ, այ դրա լուծումը կգտնես, եթե անհրաժեշտ է, ուրեմն անհրաժեշտ է, ուրեմն անելիք ունենք, ուրեմն հնարավոր լինելու տարբերակը կարող ես գտնել, եթե անհրաժեշտ չի, դրա մասին մտածելու խնդիր է, չկա այլ։ Հետևաբար մեր հարցադրումը մեր մտքի մեջ պիտի լինի դա, կլինի թե չի լինի, ինձ գալիս հարցում եմ, կլինի չէ, ես կլինի թե չի լինի, ինչ են պատասխանել, դա ինձ համար լուծված հարց է, այլ հարցնում եմ մարդուն, ասում դու կարծում ես, որ անհրաժեշտ է լինի, թե ոչ, եթե անհրաժեշտ է քեզ համար, ուրեմն լինելու ճանապարհը կլինի, եթե անհրաժեշտ չի, խոսել թեմա չկա։ Այսքանը